Նարեկ Բավեյանը։ Աշոտ Ադամյանը։ Արծրուն Հարությունյանը։ Ալեն Սիմոնյանը։ Արսեն Մելիքսեթյանը։ Աբել Աբելյանը։ Լիաննա Թևոսյանը։ Եւ Ալեքսանդրա Սամուելենկոն «Փախուստ» բազմասերիանոց գեղարվեստական ֆիլմում։ Ասում ես, ախպեր, խառնվավ իրար։ Հա, անհանգիստ շարժումներ էր անում, սենյակով մեկ եթում գալիս էր, վերջում вообще ջղայնացավ, թողեց, դուրս եկավ։ Բա որ ասում էի, մալադեց, այ, մալադեց։ Բա Եղոդյան, միշտ չէ, որ պիտի ուժով գործանես, մեկ-մեկ պիտի խելք օգտագործես, խելք։ Օր, ախպեր, մեռնեմ խելոք ջանիդ, խելք, բա ոնց, բա ոնց։ Կասկածող գտնեմ, ախպեր։ Արա, լավ է, լավ, լավ է, շատ լավ է։ Ասում ես խառնվել էր իրար, ասում ես խառնվել էր իրար, անհանգիստ շարժումներ, դա շատ լավ է, ոչ նայեք ինչ ենք անում։ Հա։ Ուրեմն տղեկ, ձեզ շատ վատ եք պահում։ Հա։ Ասում ես, ախպեր, ոչ եմ, հենց տեսակ հանկարծ քերոպին, հենց տեսակ սկսում եք հազալ, փռշտալ, վատանալ, ախպեր, ոչ եմ, նայեք, այս երկու օրը սենց ենք անում, մինչև տենանք ինչ է։ Եղավ, չէ, ախպեր, ջոկեք։ Զուտ կինդ չեմ ջոկում, ախպեր, ինչ ես մտածել։ Արա, ախպեր ջան, պետք էլ չի ջոկես, այ ջուկ ջան։ Լսի, ախպեր, ես քեզ խոսք եմ տալի։ Հենց մի բան եղավ, առաջինը քեզ եմ ասել։ Եղավ, ախպեր ջան։ Դե էլ հիմի դու հելի գնա, այնտեղ կիսապռատ գործեր կա, ախպեր, դու դրանք վերջացրա, ես քեզ հետո սաղ կասեմ։ Եղավ, հələ հաջող ջուկ ջան։ Հաջող։ Ախպեր ջան։ Հա։ Ապա բայց ճիշտ ասած, հələ ես էլ չեմ ջոկում, ինչ ես ուզում կամ։ Արա, էս տղան, արա, լսի, արա, դու ներվայնացնում եք, այ ախպեր ջան, արա, բանից շուտ ինչ եք այդքան շուտ ուզում ամեն ինչ իմանաք, ախպեր, ժամանակը կգա, ամեն ինչ եք տեղը տեղին կիմանաք, այ ախպեր, չեմ ջոկում, արա, ախպեր ջան, խեք վռազում, ամեն լսի, էդ կարևոր չի, կարևորը գիտես որն է, որ ես ուզում էի լակոտներից բան իմանայի, արա, լսել եմ, ասում են, Ռեմբոն դրանց լավ սղկել է, հա, ախպեր։ Լսի, պոշկի կտվել է բուռը, ախպեր։ Օր, հալալա, հալալա, ախպեր, էդ ինչ լավն է, ախպեր, ես գիտես ինչ եմ ուզում, ախպեր։ Դե ուրեմն սենց ենք անում, ախպեր, դե տենց լավ է, դրանց այդ լակոտներին պիտի մառալի ու ֆիզիկապես լավ ճնշվի, ախպեր։ Դրանց պիտի շուշուտ ղրկվի Ռեմբոյի մոտ, եղավ, ախպեր։ Խի որ։ Արա, ասում է, խի, արա, ես այդ քո խերը հարցեր արդեն ներվայնացնում են, այ ախպեր, ասում եմ, դրանք իմ դուրը չեն գալիս, ախպեր, դրանց պիտի ես մեն ճամփից մաքրվի, ախպեր։ Հասկացար եմ ինչի համար, ախպեր։ Խանգարում են, ախպեր, դրանք ինձի։ Այ ախպեր, ինչ ես տոշկվե դրանց վրա։ Դրանք ինչ եղանակ կարան ստեղծել։ Արա, ստեղ եղանակ փոխելը չէ հարց, այ ախպեր, արա, չես ջոգում, ախպեր, դրանք ասում եմ, արա, իմ ճամփին են կայնած, արա, իմ ներվերն են ուտում, արա։ Դե մի լս ինչ եմ ասում, արա, ելնենք իրար հետ, այն հարցերը, դու այն գործով կզբաղվես, ես էլ եմ մյուսները։ Հա, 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 հա։ Ապա չենք թողում ոչ մի րոպե։ Привет. Привет. Как дела? Нормально. Ты, наверное, не рад меня видеть. Да нет, просто не ожидал. Ты одна или с Арсеном? Одна. И зачем же пришла? Пришла по двум причинам. Во-первых, узнать, Что вам нужно для побега? Нам нужны инструменты. Маленькие молотки, веревка. Хорошо. Арсен принесет это все. Я дам деньги Рэмбо. Он сказал, что у него есть люди, которых можно подкупить. Ты дашь деньги? Да, я. Что в этом такого? Саша, я хочу понять, почему ты хочешь нам помочь? Ой, хватит задавать эти вопросы. Мне уже постоянно, уже все надоели, понимаешь? Ты вошла в такое дело, о котором даже думать страшно. Я не понимаю, почему. Я делаю все, что хочу. Тебя устроит этот ответ? Нет, не устроит. А если я скажу, что ты мне просто понравился? Потому я хотела тебе помочь. Это больше похоже на правду. Но думаю, и это не то. Так давай это считать правдой и не будем друг другу задавать дурацких вопросов. Ладно, как скажешь. А вторая причина, из-за которой ты здесь? Я не могла выехать без этого. Что ты делаешь? Саша, что ты делаешь? Перестань. Արա, ես մենակ ես։ Ինչի կարելի։ Չէ, չի կարելի, կարելի է, ախպեր ջան, կարելի է, պրոստը իմ համար շատ հետաքրքիր էր, ախպեր, որ քո ընկերոջ հետ վերջնի սիամսկի բլիզնեցիների նման իրար հետ բլավում էիք, իրար հետ խոսում էիք։ Շատ հետաքրքիր էր, էլի, որ այսօր մի մենակ նստած։ Արա, ինչ սերի մարդ ես, ես չեմ։ Քո մեն հանգիստ ապրի, էլի, անպայման պիտի գնաս գաս մեկին բշտես, նեղես, կծես, ապրի, էլի, ինչ է քեզ խանգարում արա։ Լսի, առանց այդ էլ էս կյանքը շատ լոքշ է։ Պետք է էս կյանքի մեջ մի քիչ իմաստ դրվի, մի քիչ կյանք դրվի, մի քիչ հետաքրքիր, մի քիչ պիտի ծաղկացվի, ախպեր։ Հենց ես հա ծաղկացնում կյանքը։ Արա, էլի չի քո կյանքն է փչացնում։ Հələ ուրիշներին էլ ես մտորում։ Ապրի, էլի, արա, քո համար ի՞նչն է քեզ խանգարում։ Դու տենց նեղված ես, հա, ինձնից, հա։ Նեղված ելն են քեզնից կռիսներն ու շները այնտեղ։ Ես նեղվելու չունեմ։ Լավ, պինդ տղա ես, արա, հորը տղա։ Հորս հետ գործ չունես։ Ա, լավ հիշեմ։ Այդ ճիշտ է, որ մինչև այսօր ես հորիցս աբիժնիկ ես մնացել, արա։ Շատ ես ասում, շատ ես արդեն լեզվիդ տալիս, ասի խելոք տղա ես, գամ հետդ մի երկու բառ շփվենք, խոսանք, նման չէ, ախպեր։ Ինչ բան ես անում։ Դու հենց ունես ոչ մի բան չես անում։ Ասա տենամ տեսեք, ինչ կամ ասում։ Լավ, ջոգող տղա ես, ախպեր, լավ, ջոգել ես։ Իմ ասածը գիտես է մի բան, ախպեր։ Իմ ասածն է, որ ընկեր, շատ շուտով ստեղ սատանի դրախտում մեծ փոփոխություններ ա սպասում, ախպեր։ Մեծ փոփոխություններ, որ ես ուզում էի ասել, որ ախպեր, դու մեր հետ կլինես, թե չէ։ Լսի, այ կռիս։ Ես քեզ կարծեմ մի անգամ զգուշացրել եմ, որ ինձնից հեռու խաղաս։ Բայց ոնց տենում եմ, ուղեղը չի մտնում։ Այն մի ուշադիր լսի։ Սրանից հետո, եթե մեկ էլ հանկարծ մի օր քո այդ հանճարեղ գլխում այդպես մտքեր ծագեն, այդ վաղ իսկականից կհասկանաս, որ ես իմ հոր տղան եմ։ Ախպեր, բան է, վերջի անգամ եմ զգուշացնում։ Դու մեր հետ որ լինես, շատ լավ։ Բոլորը ես ձեր հետ ելնեմ, այդ օրը կարամ ես իմ ձեռներով իմ գերեզմանը փորեմ։ Դե հիմա լսի, ես քեզ ինչ եմ ասում։ Ուրեմն հաշվի, որ այդ օրը արդեն մոտիկ է։ Իմացի, որ արդեն այդ օրը մոտիկ է։ Արդեն կարաս այդ հաց գերեզմանի տեղը վերցնես։ Եղա՞վ։ Դե դավայ։ Իսկ ուրա երես պապին պտի Աչքը դանակով մեջքիդ նկարչություն աներ, պիտի աչքդ կոտրել։ Սատուն ինչ է։ Այն ոնց էական չէ։ А теперь я могу спокойно уехать. Ты уезжаешь? Да нет, шучу. А ты горячий парень. Ты меня смущаешь. О, в Армении, значит, не только девушки скромные, но еще и парни, да? Саш, мне действительно неудобно. Да ладно, забудь, все нормально. Скоро к вам приедет Арсен. Он привезет вам все, что нужно. Мы еще увидимся. Надеюсь, что да. Ладно, одевайся, тебе пора идти. Ты хочешь увидеться с Элен? Откуда ты знаешь Элен? Я хотела увидеть ту, которая завоевала твое сердце. Мне кажется, ты ясновидящая. Все обо всех знаешь. Саша, откуда ты знаешь про Элен? Я все знаю. И опять дурацкие вопросы. Так ты хочешь ее увидеть или нет? Нет. После того, что было, я не смогу смотреть ей в глаза. Да я по твоим глазам вижу, что ты хочешь ее увидеть. Я попробую это устроить. Ладно, пока. Բարի պա։ Բարև։ Ինչ կա։ Ոչ մի բան, ինչ պիտի լինի, լավ բան չլսեցինք։ Արտաշն ասում է ավտոն է ջարդել, ես ինչ իմանամ։ Ո՞վ է ջարդել։ Ինչ իմանամ, ասում է, առավոտ զարթնեցի, տեսա ջարդած է։ Այ էլ մոտի տանում, տարը մի տեղ խփել է մաշինը, մեկը ռուտի տալում, հավատում ես դրան, յանում։ Յանումը ո՞րն է, սաղին քո արշինով ես չափում։ Նորմալ տղա է, նորմալ աշխատում է, ինչ ա եղել։ Մի հատ վատ բան չտեսանք իրա կողմից։ Պապա, նայած ես խոսում, ոնց որ ինքն ա քու տղան, ոչ թե ես։ Դե ինքը իմ տղեն չի, բայց նորմալ տղա է, աշխատում է, շատ կերազեի, որ ինա նման տղա ունենայի։ Որդեգրի բախ ես նեղվում։ Դու ինձ մի ասա ես ինչ անեմ, ես գիտեմ ինչ անեմ։ Դու են ասա, Վասակին տեսար, գնացիր տեսար։ Հա, տեսա։ Ու լրիվ դու ինձ պապ, ոնց որ անասունի տեղ դրած լինես, ոնց կարող է մտքովդ անցնել, որ ես մեկի մոտ կնստեմ։ Արա մուննատ մի արի, անասունի տեղ չեմ դրել, ես քեզ կարգին բան եմ ասում։ Ընեց ես ասում, ոնց որ հավ ես սպանել, մարդ ես սպանել։ Պապ, ինչքան պտի երեսով տաս, բաներ եղավ հմի։ Դե երեսով ո՞րն ա, նենց ես արել, որ սա խնգել ենք, սա պրոբլեմները, մենակ քո պրոբլեմներ են, ուրիշ գործ չունենք, էլի։ Մենակ քո գործերն ենք լուծում։ Պապ, ես կասկածում եմ, այդ Արտաշը նա 100% էնի ջոգել ա մի բան, ու քեզ ուզում ա շանտաժ անի։ Ոչ մի բան էլ մի կասկածի, դու սա հարցերը լուծի, մնացածը կասեմ ես ինչ կանես։ Էդ իմ դագակ կեքն ա, պապ։ Դագակ կեքը քեզ պահի, պետք չի։ Բարի օր, ապր, ինչ արի, տարար մաշինը սարքելու։ Տարա, արեստավոր ասաց, լուչը թազա ավտո առվեք, քան պիտի սարքենք։ Բա ինչ պետք է անես։ Դե պիտի աշխատենք, փակվենք, էլի ինգեր։ Ասա սաղ կյանքդ մուֆտա մեր վրա աշխատար, էլի։ Պետք է անգեր սաղ կյանքդ եք աշխատում, բայց դե վերուն Աստված կա, մի դուռ կբացի, էլի։ Լավ, լավ, վերջացրեք, մի բան կանենք։ Էն ավտոն վեկալ Արտաշ ջան, գնա Վասակը բանկում քեզ ա սպասում, գնա հետո կզանգեմ ես քեզ։ Մի րոպե, ջան, ուրիշ բան չկա։ Չէ, ուրիշ բան չկա, որ պետք կլինի կզանգեմ։ Լավ։ Նայ, այդ մաշինը չտանեմ վրիցը, տարա։ Դա ապը։ Պապ, քեզ չեմ հասկանում ես։ Ինչի՞ չես հասկանում։ Որտեղ վաղը մյուս օր կարող ա տանից մի բան տանի, այդ վախտից ինչ ես անի։ Ինչ ձեն անեմ, հիմա տղա ա, երկու լրպի լակոտների խաթեր քակն անգե, գրուզի տեսան։ Ապի, ես մտածում, որ լրպի լակոտներ են եղել։ Բայց ինչի՞ չմտածեմ որ։ Չեմ իմանում, պապ, ես հելա քո ասած տեղը պիտի եթամ։ Հե, գործերով։ Հե, հե, գնա։ Պապ, եկա բերեմ հետս։ Չէ, ես կասեմ։ Երկու մարդ եք, գիտեք։ Ձեր պատճառով աչքից վերջս տալու եմ։ 10 րոպե ժամանակ ունեք։ Մերսի, Ռամբո ջան։ Հրաշք։ Ռեմբոն հանդիպում է կազմակերպում կալանավորի համար։ Այդպես որ մի քիչ շփվես, կհասկանաս, որ ես իսկական հրաշագործ եմ։ Դուխու հոտ ա վրայիցդ գալիս։ Գիտես, որտեղ եմ, ոնց կարա իմ վրայից դուխու հոտ գալիս, չես խոսում։ Ես հոտերը տարբերում եմ, դուխու հոտը տարբերում եմ հաստատ կանացի։ Էլեն ջան, ստեղ իմ վրայից ոնց կարա դուխու հոտ գա, ինչ ես խոսում։ Ես որտեղից իմանամ, որտեղից կարա։ Թաթի, Թաթի, լուրջ անկապ բաներ ես խոսում։ Էլեն, միշտ ես տենց խանդոտ։ Հա, ես խանդոտ եմ։ Ու չեմ սիրում, որ ինձ խաբում են։ Էդ ես էլ չեմ սիրում։ Չեմ սիրում, որ ինձ խաբում են։ Ուզում եմ իմանամ, թե ով է այդ Արամը։ Արամը։ Ինչ Արամ։ Էլեն, քեզ թվում է, որ ես տղա եմ, ուրեմն ոչ մի բան չգիտեմ քո մասին։ Արտուր, բայց ես Արամի հետ ոչ մի կապ չունեմ։ Ես գիտեմ, որ կապ չունես, այդ ես գիտեմ։ Բայց ուզում եմ իմանամ, էդ ով է այդ գյադեն, որ քեզ նեղում է, ու դու ինչ չես ասում ես։ Ինքը ինձ չի նեղում, ուղղակի Ուղղակի ինչ, միշտ կպրշկվում է, չէ՞։ Դե ես ինչ ասեի, դու ստեղ ես, ինչ ասեի քեզ դրա մասին։ Այդ կապ չունի որտեղ եմ, ինչ ասեիր, ամեն ինչ։ Ես ուզում եմ քո մասին ամեն ինչ իմանամ, ու դու ինձ խոսք տուր, որ սրանից հետո ոչ մի բան ինձնից չես պահելու, լավ։ Ոչ մի բան։ Խոստանում եմ։ Մանավանդ որ քեզնից ոչինչ թաքցնել չի լինի։ Ապրես։ Ճուտ, բայց հեչ դուրս չես գալի, հա։ Ուղարկեմ Էլենի մոտ, հա։ Թե պետք է թո մի ուրիշ բժիշկ էլ կանչի։ Դե որ ինձ ուղարկես, գաղութի կեսին էլ հետս ուղարկես էլի։ Ինչի՞ է, չհասկացանք։ Դե, սաղը վատ են։ Ես միշտ լուրջ վիրուս ա կպել սաղին։ Արա լսի, ինչ վիրուս, արա գժվել եք արա։ Սաղին հավաքի ու բժշկի մոտ, արա գժվել եք արա։ Էն կողմ հազա, հա։ Արա, ինձ մոտիկ չգաս, հələ մի հատ կանգնի, թե ինչ ա։ Ջուր, մի քիչ ջուր։ Ինչ ջուր, արա։ Վատ եմ զգում։ Արա, այս ինչ վիճակ ա, արա, սաղ էս օրի են, արա։ Հավաքի սաղին ու բժշկի մոտ, հենց հիմա, արա։ Բայց ուշ ա, հիմա ուզում ես թող մնա վաղը։ Ասած ինչ ա, այս մի օրը պետք է մնանք սենց վիրուսների մեջ, այս խլինքների մեջ։ Դե ուզում ես մենք ուրիշ տեղ կմնանք։ Հա, ուզում եմ, դավայ։ Արա, լսի, այդ փսլինքներդ հավաքի ու դավայ ստից։ Դավայ։ Հիվանդացել ենք, Հասկացա, առաջ։ Է։ Սոննասուն են մաքուր, արա։ Ստացվում է ոնց որ գիտես ինչ պետք է կարող ստացվել է։ Տղեկ, այսօր ստե մնամ, հա։ Չի, Քերոբը չի թողում մոտը մնամ։ Ոնց։ Ինչ է եղել։ Ու բան ման չի ջոկե։ Չէ, բան ման չի ջոկե, բայց քո ասածի պես ինձ պահեցի։ Հա։ Տքում բան էի անում, յանի լավ չեմ, ջարդվում է ջանս եւ այլն, սենց վիրուս է բանը։ Խազերը գցեց էլի ես։ Այդ պահին են Սաքոն մտավ ներս, Հա։ հազալով ջուր ուզեց, բան արեց, սենց, յանը չդիմացավ, յանի ելեք դավայ ստուց։ Հիմա ոչ թողում ա մտնենք ներս, ոչ բան։ Լուրջ ես ասում։ Այ, արա, շատ խնդամ, արա, պատկերացնում ես, գևարա։ Արա, լսի, արա, եկա մեծ մարդ, արա, արա, տենց ստից բաներից, արա, լրիվ արել ա տակ, ախպեր ջան, Ոնց էր, դե շատ էս վատացած, հա, խեղճ վիճակ էր, հա, ոնց էր, հա։ Դե ճիշտն ասած, հա, իմ մեղքն է եկավ անց։ Արա լավ, այ ախպեր ջան, դու իրան մի մեղք ա, դու քեզ մեղք ա, ախպեր ջան։ Դու քեզ մեղք ա, որ բանը այսօր ոնց տխի։ Հələ բա որ հանկարծ իմացավ, պատկերացնում ես ինչ հետաքրքիր բաներ կլինի, որ իմացավ դու ես ափը խեղել։ Բայց ես բան չեմ արել։ Դե հենց էդ եմ ասում էլի։ Կարող է ես եմ արել։ Լավ, ախպեր։ Ոչ իմ կյանքում մտքովս չէր անցնի, արա, որ տենց հարգանք վայելող քերոբը, արա, կարող է տենց ստից բաներից, ախպեր, վնուշկվի ու մատան առաջ օգնես։ Այսօր այնտեղ կքնես։ Ա, լսի, ջուջի ջան, այսօր այնտեղ կքնես։ Բայց ախպեր, լսի։ Ուրեմն էսի վերցրա, առավոտը կտանես, իրա ուտելիքի կամ էլ ջրի մեջ մի քիչ կլցես։ Էս ինչ համար։ Ինչ է, թուրշ է։ Մի քիչ կլցես, շատ չէ։ Հետո ինքը մի որոշ ժամանակ հետո կսկսի վատ զգալ, կսկսի սիրտը խառնել, փորը ցավել ու զուգարանից էլ դուրս չի գա, ախպեր ջան։ Հա որ զուգարանից դուրս չգա, քեզ ինչ։ Դե ինձ ինչ որն է, ախպեր ջան, ինքը կսկսի ներշնչել, կվատանալ, ինքը կտրամադրի իրան, որ արդեն ինքը լավ չի, կսկսի հիվանդանալ, ու այդ ներշնչանքից ինքը ավելի վատ կզգալ։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Ջոկեր։ Քյար ես, է, քյար։ Չես հասկանում, որ մեզ պետք է որ քերոբը միաժամանակ այս տարածքից հեռու մնա։ Ախպեր, պետք է ինքը հեռու մնա, որ մենք կարողանանք այս սաղ ընթացքում, ախպեր ջան, մեր գործերը մեր ուզած ձևով դասավորենք։ Եղավ, ախպեր։ Լավ։ Ապրես, հինգ ու խաչ։ Արա, դե նա գնա քնի, դե գնա։ Ես ասում եի, չէ, ախպեր, շուտ արա, խելո։ Վա, հանել ախպեր ջան, հանել է։ Հետո ո՞ւր ես այսքան վաղ։ Ե՞րբ կանչում։ Ինչ ես ժպտում արա։ Քեզ բանն ես, դեմքով ես ոնց որ նոր հենց դրախտից ես ելել։ Հենց մի բան, ախպեր։ Արդ խոսա։ Հա, լավ, հանգստաց, ինչ ես վրա տվել։ Սաշան էր եկել։ Հետո Սաշան ով է։ Այն Արսենիկի աղջիկը։ Ա, Ռեմբոյի հետ ա խոսացել։ В общем, պայմանավորել են, որ Ռեմբոն պիտի օգնի մեզ։ Դե Ռեմբոյին ինչ որ պետք է փող մող ինքը տալու է։ Հետո այնց էլ արել, կանչեցին ինձ, в общем, գնացի հետը մի քիչ խոսացի բան։ Հետո էլ ախպեր հետ։ Լուրջ ես ասում։ Հա։ Բա հետո։ Բա հետո ես իմ նատուրի ես չջոգի ոնց որ ասված։ Հեչ։ Հա։ Հետո պայմանավորվավ, նենց արեց, որ Էլենին բերեցին ու Էլենի հետ հագին խոսացին։ Հետո Էլենի հետ, դե, հա։ Արա դու դեբիլ չես, խառնում ես արա Էլենին Սաշայի հետ, այ ախպեր։ Ես իմ քեզնից Պրոստը խոսացինք Էլենի հետ։ Լավ, պրոստը խոսացինք, լավ։ Ես քեզ մեկը բան չեմ ջոգում արդեն։ Ճիշտն ասեմ, ես էլ չեմ ջոգում, ախպեր։ Մենակ ջոգել եմ, որ այդ Սաշան իսկականից ուզում է մեզ օգնի ոսկե։ Ռեմբոն բան ման չասեց։ Չէ, Ռեմբոյին համարյա չտեսա։ Պրոստը Սաշան ասեց, որ Արսեն կբերի այդ ինչ որ պետք է։ Ու չարած Ռեմբո կփոխանցեն մեզ։ Լավ է։ Պրոֆեսորը հեչ լավ չի մեզ։ Ինչ այլ է։ Գիտեմ։ Այն դեպքից հետո խելքը չի գալի։ Ինչ որ սիրտը լավ չի թե ինչ։ Ահա, այդ վատ է։ Չեն կարա մի բան անենք Էլենի մոտ տանեն։ Դե մեռա ասելով։ Չի գնում, ասում է, ոչինչ կանցնի։ Դե ու կանցնի ով չի այ ախպեր։ Ուշեմ այսօր չի չանք, հա, պատվալ։ Չէ, չէ, կիջնենք։ Կիջնենք, բայց առանց իրա։ Արդեն դե սաղ պիտի նայենք, սաղ ծակուցուկերը պիտի անգիր իմանանք։ Իջնենք, ապա առանց իրա իջնենք։ Հա։ Այս ամեն անգամ մինչև հասը բերում եք զզվեցնում եք։ Լավ մոտեց քեզ։ Ոնց ես։ Ես Ինչ ա, էլի լավ չես։ Հա, այսօր էլ Ստամոքսը խառնվեր էր, չեմ ջոգում, ինչ-որ առավոտից տուալետից դուրս չեմ գալի։ Ոչինչ, ապե, ես արդեն խաբար եմ արել, կգան կտանեն հիվանդանոց։ Ճիշտն էլ է դա, բայց գիտես։ Դե հա, բա ոնց։ Քեզնից ու Սաքոյից բացի էլի մարդ կա վարակված։ Կան, դե էլի մի քանի հոգի լավ չեն էլի։ Դե ուրեմն սաղին հավաքում ես ապեր։ Ու ասում ես 2 ժամից պատրաստ լինեն, գալու են տանեն։ Դու ոնց ես, հա չի կպե քեզ այդ անասուն վիրուսը։ Ես լավ եմ, լավ եմ։ Դավայ, թռի, թռի գնա սաղին հավաք։ Ջուր կա, մի հատ սառը ջուր խմեմ նոր Ինձ էլ մենակին բաժակով։ Դե։ Հա։